Դու որպես այսենց չափազանց էներգիայով լի մարդ, խնդրում եմ մի հատ այն մարդկանց, որոնց թվում ա, որ այս դասը ձանձրացնող, հոգնացնող սենց դաս ա, մի հատ խնդրում եմ ճիշտ ձևակերպես ու խորհուրդ տաս եւ ներկայացնես, որ նա բացարձակ այդպիսին չի։ Ինչի իմ համար այդպիսին չի, որտեվ ընկերներ, բոլորը գիտեն, որ սենց մի քիչ էներգիայով շատ ավելի մարդկանց ավելի շատ է պետք ինչ որտեղ լիցքավորվել, որովհետև մենք չափից ավելի շատ ենք տալիս դրական էներգիա ու կապ չունի դրական, ընդհանուր էներգիան մենք շատ ենք փոխանցում ու անկախ մեր ցանկությունից, բայց ինչ որ միտեղ մենք էլ ենք ինչ որտեղ ուզում լիցքավորվենք։ Ու այդ իմ համար այդ լիցքավորման աղբյուրը պիլատեսն է։ Այդ դա հանգստություն չի, հաստատեցնում եմ, որովհետև երբ որ դու ամբողջ մի ժամը իրոք գլխից մինչև այն որ ամենաներքևի մկան դու զգում ես, դա այդ ընթացքում դու չես կարա, քո միտքը չի կարա հանգստանա ու քո մարմինը չի կարա հանգստանա։ Նշանակում է դա ամեն ինչը չի որ արագության մեջ է գեղեցիկ ու ձանձրանալ այդ ընթացքում Անհնար է։ Անհնար է, իրոք անհնար է։